Ժողովրդական երգի չերեք։ Նրա հնջերի արչև գլուխ են խոնարել անգամոտարները։ Մենք էլ քիչ առաջ խոնարվեցինք։ Նրա երգերի մեջ հայը գտավ իր հոգին։ Ես էլ կոմիտասագետ չեմ, բայց ես հայ եմ, ունեմ զգացմունք։ Երգեր, որ ծնվեցին ցավից, երգեր պնդխտության և սիրո։ Կոմիտասը նոր շնչով, նոր մեկնաբանությամբ։ Եվ իհարկե հետաքրքիր զուգերքեր, որոնք կմիավորեն բոլոր եթերաշրջանները։ Հարսանիքի տորվանից, այդ քո տնից զսպած են։ Ախերնակ երնակն է, աստված մեզ քո մագլն է։ Յութերորդ համերկ, այսօր ժամը 19:50-ին շնթի եթերում։